Երեւի դες ուրիշ բան ասեմ։ Այս բանակցությունների ընթացքում ադրբեջանական կողմից ձևակերպող թեզեր կա, որ ես նախ ինձ մության ներկայացուցիչներից եմ լսում։ Հետո մի քիչ ժամ անց, մի շամ երկու ժամ անց, ասում են գիտեք, ինչ ադրբեջանը ցանկ զիրկորոշում ունի։ Բայց դրա մասին առաջինը օրնակ հայտարարել են մեր ինդիմության ներկայացուցիչները, ովքեր կրծքով պաշտպանում են Սյունիքի մարզը իբր ես համոզված եմ որ այս թուղթն է անդիմության ձեր հայտին մարտիկ ստացել են եւ մյուս թղթերն են ստանում են ադրբեջանական կողմից դա ինվերլուցության հետեւանքն է հիմա ի՞նչ ասում ենք այստեղ ասում են որ կա խնդիր դեմարկացիայի եւ դելիմիտացիայի ի՞նչ է դե դե լիմիտացիա դելիմիտացիան հետեւյալն է դեմա, դելիտաց, դելիտաց, դելիտաց են, հետև անքնա, որ կողմերը Համաձայնվում են թե սահմանի նշուման ի՞նչ կարտեզների հիմն վրա պետք է անեն եւ այդ համաձայնությունները տեղափոխում են գծում են կարտեզի վրա։ Դեմարկացիան էն, երբ որ այդ կարտեզով գնում են այդ GPS-ով տեսնում են այս կոորդինատը, այն կոորդինատն է, է, է են, ա, որ կարտեզի վրա դրած, ա թե չէ։ Եվ դեմարկացիան, դելիմիտացիան մի օրվա երկու օրվա գործ չի։ Օրինակ 7 խորթային մեր տարածաշրջանի երկրները ոչ մեկը չնած 30 տարի առաջ սկսել են դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացը ոչ մեկը մեր տարածաշրջանի երկրներից ավարտնին չհասցրել այդ գործընթացը։ Եվ փանթադ խոսվում է որ մենք ա ինչ որ տարածքներ են հանձնում, էս են անում այդ դեմարկացիա իրո՞ք հայրենակիցներ։ Հայաստանի հանրապետությունը այսօր Արցախյան առաջին պատերազմի արդյունքում հետևանքով 70 շուրջ ավելի քան 70 քառակուսի կիլոմետր սովետական Հայաստանի տարածքներից գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Այսօր մենք սահմանամերձ գյուղեր ունենք, որ 30 տարի այդ սահմանամերձ գյուղերը ճունեն վարելահող։ Այդ գյուղերի բնակիչները ապրում են Եվ հող ունեն, որ մշակեն, այսինքն մարդիկ հող ունեն, որովհետև իրենց հողերը, որոնք իրենց սեփականությունն են, սեփականաշնորվաց են, օկուպացված են, այսինքն գտնվում են տարած Ադրբեջանի հսկողության ներքո։ Այո, մենք էլ ունենք սովետական Ադրբեջանի, պատկանած սովետական Ադրբեջանի պատկանած տարածքներ, որոնք գտնվում են մեր զինված ուժերի պերազկողության ներքո։ Ես դեզ ավելին ասեմ։ Դեռևս 90-ականներից կան մարտական դիրքեր 90-ականներից Ադրբեջանի զինված ուժերի, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետության սովետական Հայաստանի տարածքում։ Եվ նախորդ անգամ պաշտպանության նախարարն էլ ասեց, հակառակ իրավիճակն ունենք։ Եվ մենք հիմա պետքա ի վերջո խոսենք հասկանանք ինչ են կանում կան ամենա տարբեր-տարբերակներ օրինակ Yerevan-ի վիճակը արձանագրում ենք որպես պետական սահման ու չգիտեմ بولորը չգիտեմ ես մի անգամ էլի այս թեման ես մի քանի անգամ այս ամբիոնից բարձրածրել եմ ինչու՞ է մի անգամ հարցնիչ է հարցո պատասխանի ժամանակ ասված որ կան բանգլավների հարցը եւ այլն եւ այն հարցերը հարգելիներս իսկ ինչի չենք հիշում որ մենք ունենք արծվաշենի հարց ասինքա ինչ ենք անընդհատ օտար ռոպոպագանդայի թեզերով խոսում մեր ներքին կյանքում հիմա մյուս հարց կա մēs մեղադրում են ասում են հա դա գոնե Facebook-ը փակեինք ախր ինչի Facebook-ը փակենք որասեն հա թաքցնելու բան ունեն Facebook-ը փակում են։ Մենք թաքցնելու ոչ մի բան չունենք։ Բացարձակապես ոչ մի բան չունենք։ Կիվ եւ նրանք ովքեր ասում են որ սկսած նոեմբերի 9-ի հայտարարության այո մենք ասում ենք որ մենք համոզված ենք որ նոեմբերի 9-ի հայտարարությունը պետք է լիարժեքորեն իրագործվի։ Որտեղ նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրման հանդիպանքների վերաբերյալ ես բազմիցս բացատրություններ տվել եմ։ Հիմա ասում են նրանք, ովքեր դա հավանում են դավաճանություն, թող հայտարարեն, որ իշխանություն, հիմա նախընտրական շրջանա, թող հայտարարեն, որ իշխանության գալու Պարագայում ստորագրությունը հետ են վերցնելու Հայաստանի հանրապետության։ Թող հայտարարեն։ Մենք հակառակ ճանապարհով ենք գնում։ Եվ ես այսօր այո, կառավարության նիստում շատ կարևոր հայտարարություն եմ արել եւ ուզում եմ էստեղ էլ անեմ այդ հայտարարությունը։ Հիմա մենք պետք է այս էս կետից ընտրենք մեր երկարաժամկետ ռազմավարությունը։ Պետքա արդյոք մենք, հա, իվերջո սահմանների դեմարկացիա, դելիմիտացիա ինչ է նշանակում։ Դա նշանակում է փակել այդ թեման։ Սահմանների անվտանգության թեման փակել որովհետև փոխադարձաբար գալ համաձայնության թե որտեղով որ է անցնում պետական սահմանը, որը անձեռնմխելի է։ Հիմա այս համատեքստում հարցը հանջում. արդյոք ça նշանակում է, որ Ղարաբաղի հարցը փակվում է։ Ես ուզում եմ ձեզ մի նորություն ասեմ։ 1991 թվականի դեկտեմբերին, երբ Ալմաաթայում ընդունվեց հրճակագիր անքաղպետությունների համագործակցության ստեղծման վերաբերյալ այդ հర్చակագրի գիրը բոլոր երկրները ստորագրեցին ճանաչելով միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ճամանների անխախտելիությունը եթե այս առումով խնդիր կա այդ խնդիրը ստեղծվել է 1991 թվականի դեկտեմբերին Եթե կա այդտեղ խնդիր։ Եթե այստեղ խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 2010 թվականին, այս դաղիճում, երբ որ ընդունվել է վարչատարածքային բաժնի մասին օրենքը, որտեղ արձանագրվել է, որ շուրնուխից Էնկոմ Ադրբեջանի հանրապետությունն է, որ sev լճից Էնկոմ Ադրբեջանի հանրապետությունն է։ Հիմա այս աղմուկը ինչի մասին է, մեկը կար այնս բացատրի։ Հարց այն չում, ասում են, չենք կարա ընտրություններից հետո անենք։ Այսինքն հիմա այս կառավարությունը պետք է ասի, գիտեք, ինչ Հայաստանում իշխանություն չկա, մենք չենք այս հարցը ձորքերն եկել են ոչինչ, ཐող մնան։ Մենք չենք այս հարցով զբաղվում, ընտրությունները կլնեն, կլուծեն։ Հետո քառօրշավի ընդհացքում մի տեղից են մտնեն։ Ո՞տեւ իշխանություն չկա, չէ՞ երկրում։ Երկրորդ տեղից էլ մտնեն։ Հետո ստիփատը ընենք ռազմական, դա էլ էին ուզում, չէ՞։ Արաջին այս ամդիմության ասում են ռազմական դրություն։ Չէ, սկզբից ասում են, որ այս հատուկ արել են, որ ռազմական դրություն մتصեն, ընդրությունները չեղարկեն, հետո մի օր անց ավ ասում են ռազմական դրություն մتصրեք ընդրությունները չեղարկեք։